Նույն 24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է Հայ-Աքվե ազգային քաղաքացիական միավորման վարչության անդամ Աննա Կոստանյանը։ Բարև ձեզ, Տիկին Կոստանյան, շնորհակալ եմ մեզ հյուրընկալվելու համար։ Շնորհակալություն։ Խոսենք դեպքի մասին, որը տեղի ունեցավ Սուրբ Աննա եկեղեցում Նիկոլ Փաշինյանի եւ երիտասարդների միջև 3 անձ ձերբակալվեց, հետո արդեն խոսվեց այն մասին, որ դպրոցականներ են երկուսը, իբրև թե հարվածելու մասին էր խոսվում, հետո փաստաբանները նշում են, որ հարվածել չի եղել։ Ամեն դեպքում քննչական կոմիտեն թեև տարբեր հայտարարություններ հնչեցին, որոշեց, որ պետք է վարույթ նախաձեռնի եւ մեղադրանք առաջադրի փաստորեն 2 հոդվածով օրինական ծառայողական կամ քաղաքական գործունեությունը միջամտել կազմակերպելու մասով, ինչու այս որոշումը կայացվեց եւ հատկանշական է, որ նրանք դպրոցական են եւ մեղմացուցիչ որևէ հանգամանք այս հարցում չկիրառվեց։ Պարզ է, որ փորձ արվեց որևէ կերպ քաղաքական ինչ-որ շրջանակների հետ փոխկապակցել 2 տղաներին, որոնք ավագ դպրոցում են սովորում, եւ այդքան փորփրելուց տարբեր տեսակի մեղադրանքներ, առերևույթ կախելուց նրանց գլխին, փնտրեցին ու գտան ամենաչքմեղ մեղադրանքը, որ կարելի էր գտնել, նույնիսկ որը ավելի այդպես մակերեսային վերաբերմունքի պարագայում կարելի է հենց շրջել իրենց իսկ դեմ։ Կիրակի օրով պատարագի մասնակցությունը իրենից չի ենթադրում որևէ կերպ քաղաքական գործունեության իրականացում, եւ եթե փաստացի այդ հոդվածը կիրառում են ընդդեմ այս 2 երեխաների, ապա իրենք իսկ իրենց հարված են հասնում, ընդունում են փաստացի, որ կիրակի օրով զբաղված են քաղաքական գործողություններ իրականացնելով եւ եկեղեցին էլ դարձրել են այդ քաղաքական գործողությունների վայրը։ Քաղաքում տարբեր տեղեր շրջելուց հետո, որտեղ պիտի սադրանքներ իրականացնեին, տեսել են ամենամարդաշատ վայրը, որտեղ պատարագ է մատուցվում եւ որոշել են հենց այդտեղ էլ անմեղ դեմքով, ճակերտավոր անմեղ դեմքով մտնել եւ այդ սադրանքը իրականացնել։ Կադրերից պարզ եւ հստակ երևում է, որ երեխաները, տղաները իրենց երիտասարդական ըմբոստությունն են արտահայտում, դասարանցիներն էլ վկայել եւ ապացուցել են իրենց խոսքով, որ տղաները յուրաքանչյուր կիրակի որպես քրիստոնյա մասնակցում են, հոգեվոր ուրեմն պատարակներին եւ նույնիսկ նրանց բերման ենթարկելուց հետո տղաները պահանջել են վերադարձնել իրենց աղոթագրքերը։ Եվ փաստացի, քանի որ այստեղ խոսքը նաեւ վերաբերվում է փոքր տարիքի ավագ դպրոցում սովորող երեխաների մասին, իրենք ըստ երևույթին որոշակի զգուշավորություն են ցուցաբերել, այսինքն այնպիսի հանգամանքներ չօգտագործեն այդ երեխաների դեմ, հետո մնան այդ հանգամանքների տակ։ Փաստացի սա կարելի է դիտարկել հակաեկեղեցական շարունակական ակցիայի տրամաբանության մեջ, մենք որոշակի ընթացք կարծում ենք, թե դա դադարել է, սա խնդրեմ հերթական ապացույց է, որ շարունակություն ունի։ Դե Փաշինյանն ասում էր, որ թողեք հանգիստ եկեղեցու ներսում, երբ որ այդ լարվածությունը ձևավորվեց, բայց հետո փաստորեն նրանց կռացնելով բերման ենթարկեցին ծանր կոշտ միջոցներով, այսպես ասած։ Ըստ էության, այո, ըստ էության այս տեսակ վարքագիծը ուժայինների կողմից նաև այստեղ հարց է առաջանում այդ քանակի քաղաքացիական անձին, քաղաքացիական հագուստով, ոչ ծառայողական, պատշաճ հագուստներով ինչ գործ ունեն եկեղեցու տարածքում, ըստ էության սա էլ ապացույցներից մեկն է, որ նրանք հասկանալով, որ հանրային տրամադրությունները վարչապետի տարբեր ուրեմն քարոզարշավային այցերի ժամանակ կարող են լարվել, վերջին թարմ դեպքը եղավ մետրոյում եւ ինչքան էլ որ իրենք փորձում են ցույց տալ, որ հասարակությունը շատ ջերմ է ընդունում, ոչ տարբեր տեղեր բռնկումներ լինում են։ Կանխատեսել է, որ հնարավոր է, ի վերջո ասենք հավատավոր ժողովուրդը եկել է կիրակի օրը պատարագի, ծաղկազարդի տոնին եւ վարչապետին են տեսնում, հավանականությունը, որ լարվածություն կարող էր առաջանալ, մեծ է եղել, նրանք սա կանխատեսել են եւ բազմաթիվ քաղաքացիական հագուստներով անձանց են բերել լցրել իրավապահներից, որպեսզի կարողանան տեղում նաեւ այդ տեսակ գործողություններով քաղաքացիների մեջ վախ մտցնեն։ Այդ տեսեք, եթե դուք էլ փորձեք ձեր ուրեմն բողոքը արտահայտել
օրվա իշխանության դեմ, ձեր հետ էլ նույն ձև վարվելու են եւ մենք նույնիսկ անողոք են գտնվելու 2-18-ամյա տղաների հանդեպ։ Սա կարծում եմ վախի գործիքակազմի վառ դրսևորում է։ Որովհետև առաջիկայում քարոզարշավները ավելի ինտենսիվ են լինելու, ավելի շատ է լինելու ընտրություններով պայմանավորված եւ հասկանալի է, որ նման դեպքեր շատ են լինելու։ Իհարկե, տեսնելով այս իշխանությունը, տեսեք, կանխարգելիչ, այսպես ասած, միջոցառումներ արեցին։ Իհարկե, կարելի է նաև սա ընկալել որպես կանխարգելիչ գործողություններ, բայց տեսեք, այն իշխանությունը, որ այդքան ինքնավստահություն ունի իր այսպես լոյալ ընտրազանգվածի քվեների վրա, ապագայում հունիսի 7-ին կանալիք հորթանական ընտրություններին, նա հանգիստ կնստեր պարզապես կզբաղվեր իր առօրեական վարչապետական, այսինքն ադմինիստրատիվ գործերով, որովհետև Հայաստանը այսօր փաստացի լարված տարածաշրջանային հարցերի ֆոնին գտնվում է մարտահրավերների առաջ։ Այս մարդը իր բանը գործը թողել, ոչ պաշտոնական քարոզարշավով դուրս է եկել եւ սկսում է այստեղ այնտեղ ստուգել այդ հանրային տրամադրությունները, ըստ երևույթին հասկանալ թե որքան լոյալ են իր ընտրողները 21 թվականից հետո արդյոք ունենալու, որտեղ պարզ է, չէ, ասենք ամբողջ ռեսուրսը իր ձեռքին է եւ իրեն պարբերաբար փոխանցում են հանրային տրամադրությունների սոցիոլոգիական հարցումներով արված ցուցիչներ եւ ըստ դրանց տեսնում է, որ վարկանիշի այսպես շատ կայուն անկում է ունենում եւ այդպես փորձում է էլի ինչ որ մեթոդներով շահել ժողովրդի սիրտը ցույց տալ, չգիտեմ, պոնչիկ պերաշկիներ ուտելով, որ ինքը մեկն է նրանցից եւ պատրաստ է բոլոր խնդիրները լուծել, ընդ որում նաեւ դասական ձևով սոցիալական խնդիրները առաջ տանելով, մինչդեռ սոցիալական խնդիրները ամենաառանցքային եւ ամենաառաջնահերթ խնդիրները չեն Հայաստանում, այսօր մենք անվտանգային լուրջ մարտահրավեր ունենք մեր առջև կանգնած։ Այս կերպ նաև փորձում է երիտասարդների վրա ազդել, որովհետև խոսում են մասին, որ հիմնականում տարեց այդպես հատվածն է, որ Փաշինյանին աջակցում միջին եւ միջինից բարձր տարիքի մարդիկ եւ երիտասարդների շրջանում նա չունի այդքան մեծ աջակցություն, օրինակ ինչպես 2018-ին մենք տեսանք այդ երիտասարդները այնպես չի, որ այդ նույն երիտասարդները շարունակում են նրան աջակցել եւ նա հիմա փորձում է տարբեր գործողություններով նաեւ երիտասարդներին ընդգրկել, նույն վարչաբենդը, նույն հայտարարությունները, որ եթե խմբեր կան կարող են համագործակցել, առհասարակած շփումները հիմա ինչ պատկեր է ձևավորվում։ Ես կարծում եմ, ընդհանրապես այսպիսի մոտեցում պետք է ցուցաբերել, որ ցանկացած կրիզիսային իրավիճակ, հա, որ ստեղծում է իշխանությունը, վախի մթնոլորտը ավելի խորացնելու համար, դա կարելի է շատ բարեհաջող ձևով օգտագործել ի օգուտ, այսինքն ի օգուտ ապագա ընտրություններում թույլ չտալու պարզապես, որ այս օրվա իշխանությունը վերարտադրվի։ Ինչ դա անել։ Այո, հիմա տեսեք, ըստ էության, եթե իրենք կարծում են, որ այս քաշքշուկով բռնության դեպքով, հա, անչափահասների կամ նոր չափահասության շեմը անցած երեխաների հանդեպ կարելի է այդ վարքագծով վախեցնել երիտասարդությանը, սա հակառակ էֆեկտ է ունենալու։ Ավելի խորն է ըմբոստություն արտացնելու երիտասարդության շրջանում, ընդ որում այն երիտասարդության, որը հատկապես 21 թվականի տարբեր ընդդիմադիր շարժումների, պայքարների, անհաջողությունների ֆոնին այսպես ապակողմնորոշվել, հուսալքվել եւ հիասթափվել է չտեսնելով ալտերնատիվ հնարավորություններ ընդդիմադիր դաշտում։ Սա այո կարող է եւ այդ հնարավորությունը կա, որպեսզի հակառակ որպես դրական էֆեկտ աշխատի իշխանության դեմ, այլ հարց է թե արդյոք հետևողական կլինեն օրինակ քաղաքական ուժերը, իրավաբանները, ովքեր զբաղվում են այս գործով, թե պարզապես սա ինչ որ միջադեպ էր, Կիրակի օրով եկեղեցու տարածքում եղավ, 2 օր հետո զանգվածային իրականացումներ զբաղվում են քաղաքական ուժերը, այո, շատ կարևոր է հետևողականությունը, քաղաքական ուժերի հետևողականությունը, հետևողականությունը շատ կարևոր է։ Այդ մի դեպքին արձագանքում էր, հետո հաջորդին այդպես գնում են իներցիայով։ Այդ հետևողականությունը միայն արձագանքների մակարդակում չպետք է լինի, այստեղ իրավական հարթությունում երեխաների իրավունքների պաշտպանության մասով, ինչպես նաև այն ագրեսիվ մեդիա քարոզի դեմ, որ տարվում է սոցիալական ցանցերում, ընդ որում բարձրաստիճան պաշտոնյաների կողմից։ Սրանք էլ են խնդրահարույց քայլեր, հա, այսինքն Կիրակ Նորյան նմանատիպ սադրանքը, որը թույլ է տրվել Հայաստանի Հանրապետության ղեկավարի կողմից, սկսել են
իրենց ուղիղ անմիջական մասնակցությամբ մաքրագործել եւ մեդիա տերոր անել հենց պաշտոնատար անձինք, իրավաբանները, տարբեր փաստաբաններ, նաեւ ընդդիմադիր հայացքներ ունեցող, կարծում եմ այս քայլերի հետևից էլ պետք է գնան։ Արդյոք այս մարդիկ իրավունք ունեն իրենց պաշտոնեական լիազորությունները զանցելով զբաղվել նմանատիպ գործերով պետության քաղաքացիների հաշվին։ Պաշտոնապես քարոզարշավը չի սկսել եւ շատ կարեւոր է մեղադրանքի հոդվածը, հա, որ կիրառվում է երեխաների դեմ, կիրակի օրով ինչ ուրեմն քաղաքական գործունեություն է իրականացնում, կիրակի օրով հանգստի է նաեւ ամբողջ պետական ապարատը, եթե պետական ապարատի որևէ անձ քաղաքացիների հարկերի հաշվին ամբողջ թիկնազորը գործի է դրել, այստեղ նաև հարց է, արդյոք նա այդ իրավունքը ունի օգտագործելու որպես իր անձնական շահերի պաշտպանություն, իր անձնական հետաքրքրությունների ամբողջ մի պետական թիկնազոր։ Դուք ասում եք, որ այս ամեն ինչը Փաշինյանի դեմ կարող է օգտագործվել, բայց արդյոք երբ նման միջադեպեր է լինում, Փաշինյանը այս ամենը չի օգտագործում իր օգտին, օրինակ նույն արցախցի կնոջ հետ կապված այդ ներողություն խնդրելը, թե ամեն դեպքում էֆեկտ չի տալ այդ ամեն ինչը։ Ամեն դեպքում կարծում եմ փորձ էր, մենք բոլորս շատ լավ արդեն ճանաչում ենք Նիկոլ Փաշինյանին, մենք գիտենք ինչ տարատեսակ բազմազան մանիպուլյացիաների է նա ունակ, նա կարող է ամենաանմեղ բարձրացված հարցը, նույնիսկ հա զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչների կողմից օգտագործել մանիպուլացնելով ի օգուտ իրեն, ընդհանրապես խոսել ուրիշ բանի մասին, քան այն բուն հարցը, որ իրեն տրվել է, սակայն կարծում եմ սա ուրեմն այնպիսի ազդեցություն ինչպես որ ուներ նախկինում, այլ այդ ազդեցությունը չունի։ Այսինքն հանրությունը այլևս չի շարունակում կոպիտ ձևակերպում ասել, հա, ասեմ, ուտի այդ կուտը, որ տալիս է Փաշինյանը։ Բոլորը շատ լավ ճանաչում են, շատ լավ հասկանում են, որ Հայաստանի Հանրապետությունում եթե կա թիվ 1 մանիպուլատոր, դա հենց ինքն է որ կա եւ ցանկացած հարց, անկախ նրան, այսինքն օբյեկտիվ որևէ խնդիր բարձրաձայնել եւ պահանջել նրանից կամ նրա ապարատից, որ դա լուծվի, անիմաստ է, որովհետև այս մարդիկ անելու են այն, ինչ իրենց իշխանության վերարտադրությանն է օգնելու։ Իսկ ընդդիմությունը ինչքանով է կարողանում նույն կերպ աշխատել, նույն ձև աշխուժ, ինտենսիվ, որովհետև հիմա ամբողջ լրահոսը Փաշինյանն է լցնում։ Եթե քարոզարշավ չի անում, ինքը ուղիղ եթերներ է մտնում, անընդհատ իր մասին է խոսում, իրենց ծրագրերից է խոսում, իրենց արածներից է խոսում, մարդիկ ովքեր իրեն շնորհակալություն են հայտնել, այդ խոսույթն է տարածում, հիմա նամակների է պատասխանում եւ հերթով հրապարակում է թե ով ինչ շնորհակալություն է հայտնել իրեն տարբեր սոցիալական թեմաներով։ Ընդդիմությունը արդյոք կարողանում է իսկապես օրակարգ այդ թելադրել, ինչի մասին այսքան խոսվում է եւ առհասարակ կենտրոնացնել հասարակությանը իրենց ծրագրերի վրա։ Ես ցավալիորեն պետք է արձանագրեմ, որ ընդդիմությունը այդ գործիքակազմին չի տիրապետում եւ տարիներ շարունակ արված սխալները նորից նրանք փաստացի կրկնում են։ Մինչ օրինակ Փաշինյանը առօրեական ֆորմատով զբաղված է, հա, անընդհատ ինչ որ նոր քարոզարշավային հռետորաբանություն հորինելով եւ դրանով աշխատելով մարդկանց ենթագիտակցության եւ ապագայում ընտրություններում որոշում կայացնելու վրա, ընդդիմությունը չափից շատ տարբեր եւ անպտուղ քննարկումների մեջ է ներգրաված, այսինքն մի փոքր երբեմն տպավորություն է ստեղծում, որ նրանք հողից կտրվում են առանց հասկանալու, որ ժամանակը հոսում է ի հակառակ իրենց։ Եվ այստեղ շատ կարևոր է որ վեճերը միմյանց իհարկե եւ վեճերը ընդդիմադիր դաշտի տարբեր թևերի ներսում եւ անհամաձայնությունները միմյանց հետ պայմանավորվածությունների չկարողանալ գալը այս ամբողջը խժռում է այն քիչ մնացած ժամանակը, որ կարող են աշխատել հողի վրա քաղաքացիների հետ խոսելով ծրագրերի մասին եւ ցույց տալով թե ինչու են իրենք հանդիսանում այն այլընտրանքը ի հակառակ Նիկոլ Փաշինյանի այսօրվա ռեժիմին, այդ ինչ նոր տարբերվող բան պետք է իրենք անեն, որպեսզի քաղաքացիները մտածեն, արդյոք արժե իրենց քվեն տալ տվյալ ուժին եւ այստեղ շատ կարևոր ընդհանրապես այո, ընդհանրապես արժե ընտրություններին գնալ եւ դիրքորոշում արտահայտել, որովհետեւ այս հարցն էլ կա, չէ՞ որ հասարակության մի ահռելի զանգվածը բավականին մեծ տոկոսով չկողմնորոշված ընտրազանգվածն է, ովքեր ապակողմնորոշված են, հիասթափված են եւ չեն տեսնում այլ ընտրանքներ։ Սրա մասին պետք է ուղղակի չմասնակցել։ Այո, թիվ 1 խնդիրը այսօր պատասխանել թե ինչու հնարավոր չէ
իշխանափոխության պարագայում պատերազմ բերել եւ այդ ինչ մեծ մոլորություն է Փաշինյանը օգտագործում, ոնց է կարողանում դեռ համոզել, որ եթե իրենք չլինեն, պատերազմ է լինելու։ Հստակ եւ փաստերով։ Մինչդեռ այնցած էլի ցավալիորեն պետք է արձանագրեմ, որ Նիկոլ Փաշինյանի կողմից կիրառվող գործիքները չի տիրապետում ընդդիմադիր դաշտի մի ահռելի հատվածը, իհարկե, այստեղ մենք տարբեր կատեգորիաների գործիչների մասին ենք խոսում, յուրաքանչյուրը ինքը իրենով է, բայց դա չի ենթադրում, որ օրինակ այնինչ օգտագործում է եւ անում է Փաշինյանը, պետք է օգտագործեն եւ անեն նաեւ ընդդիմադիր տարբեր քաղաքական գործիչները։ Յուրաքանչյուր ոք ունի, այսինքն ժամանակ եւ տարածության մեջ կերտել է իր կերպարը, իր վարքագիծը, դրանով է հայտնի հանրությանը, լավ կլինի, որ այդ կերպարը ամրապնդեն եւ ցույց տան իրենց անելիք քայլերը։ Նաև դու կարծում եք, որ կարևոր է այդ միասնականությունը ձևավորել։ Այսինքն խոշոր այդ մի քանի կենտրոնները իսկապես մեծանան ավելի շատ։ Ձևավորվել են, բայց կարծես թե այդքան էլ չեն մեծանում իրենք։ Այո, ըստ էության մենք տարիներ շարունակ անդադ խոսում ենք ընդդիմադիր դաշտի միասնականության մասին, սակայն շատ լավ հասկանում ենք, որ այդ միասնականությունը չի ենթադրում, որ բոլոր ուժերը մեկ ինչ-որ միավորով պետք է հանդես գան։ Պարզ է, որ յուրաքանչյուր ուժ իր պատկերացումներ ունի, տարբեր անձեր, ովքեր որ փորձում են տեղավորվել այս կամ այն միավորների ներքո, նրանք էլ իրենց պատկերացումներն ու նպատակները ունեն, հա, տարբեր մարդիկ տարբեր նպատակներ են հետապնդում, եւ կարեւոր է, որպեսզի ձևավորվող արդեն ընդգծված բևեռներ կան, այդ բևեռների տրամաբանությունը առաջ բերած շատ հստակ է։ Մի բևեռը օրինակ աջակցում է, չգիտեմ, արևմտյան արժեքներ են, մյուս բևեռը հյուսիսի տրամաբանությունն է ավելի ընդունելի համարում են, մյուս բևեռը ավելի հայամետ եւ ազգակենտրոն մոտեցումներ է, սրանք արդեն ընդգծված ուղղություններ են եւ կարեւոր է, որ քաղաքական ուժերը չգերագնահատեն իրենց կարողությունները, ռեալ գնահատելով թե որ ընտրազանգվածն է, հա, իրենց թիրախը, այդ թիրախը ճիշտ ընտրելով աշխատեն մարդկանց հստակություն բերելու համար, որովհետև ինչքան էլ որ տարբեր, հա, սոցիոլոգիական հարցումներ արվեն, դրանք հստակ նույնիսկ մոտարկված պատկեր չեն կարող տալ հանրային տրամադրությունների մասին, չեն կարող փոխանցել ամբողջ, որտեղ մարդիկ տարբեր պատճառներով վախերից, որոշակի նպատակներից կամ նույնիսկ ապակողմնորոշված լինելով հստակ պատասխաններ չեն տա եւ միայն իրենց որոշումը կարող են արտահայտել ընտրությունների օրը քվեախցիկի հետևում։ Դրա համար կարևոր է, որ այդ մարդկանց ճիշտ ձևով մենք կարողանանք ուղղորդել եւ որոշման բերել։ Գերագնահատել ասելով նկատի ունեք, որ կան ուժեր, որոնք մտածում են, իրենք միայնակ կարող են մասնակցել եւ հաղթել կամ շեմը հաղթահարել։ Ես կարծում եմ, այո, որովհետեւ տեսեք, հատկապես ընտրությունների շեմին ընդամենը 2 կամ 2 ամսից էլ ավելի քիչ մնացած ժամանակահատվածում, հատկապես նոր ձևավորվող ուժերը, ովքեր որ այդպես մեծ նշաձողեր են իրենց համար սահմանում, պետք է գիտակցեն, որ իրավունք չունեն պարզապես հունիսի 8-ին հանրության ինչ-որ մի տոկոս ձայները փոշիացնելու, այ հենց այդ իրենց ուժերը գերագնահատելու պատճառով, եթե իրենց նպատակները հիրավի ազնիվ են եւ իրենք ակնկալում են եւ իրենց նպատակը իշխանափոխություն անելն է, նրանք պետք է փորձեն համագործակցության եզրեր գտնել ավելի մեծ միավորների հետ, ովքեր տարիներ շարունակ դաշտում որոշակի իմիջ են ձևավորել եւ ունեն հանրային կրեդիտ։ Իդեպ 21 թվականին, երբ շատ կուսակցություններով մասնակցեցին, այս ամեն ինչը դաս եղավ, այսպես ասած, ընդդիմությանը եւ հետեւություններ անելու, որովհետեւ մոտավորապես նույն տրամաբանությունը այսօր է շարունակվում։ Ցավալիորեն մեր քաղաքական դաշտում գործող դերակատարների ամբիցիաները չափազանց բարձր են եւ ինչ որ մի պահի այդ ամբիցիաների բարձր նշաձողը կարող է աղետարար հետևանքների բերել Հայաստանի համար։ Արդյոք սա գիտակցում են, օրինակ, նորից իշխանության վերարտադրություն, ինչը իրանից ենթադրելու է Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության լիարժեք կորստի, ինչքան էլ որ մեզ համոզում են, որ ոչ իշխանություն, եթե չվերարտադրվի, նորից Փաշինյանը չլինի ղեկին, մենք կորցնել ենք, ոչ, ակնհայտ է, որ այս մարդիկ առաջնորդվում են տարածաշրջանում առնվազն 2 պետությունների, Ադրբեջանի եւ Թուրքիայի ուղիղ թելադրանքով, եւ եթե նրանք վերարտադրվեցին, ապա այս թելադրանքը ավելի ուղղակի ձևով է դառնալու եւ ազդելու Հայաստանի ապագայի վրա։
Հիմա այս գիտակցումը, որ կա եւ այդ անընդհատ այդ մասին խոսում են, պետք է որ իր այսպես ասած աշխատանքում արտահայտվի։ Եթե ընդդիմության համար կարևոր է իշխանափոխությունը, որովհետեւ իշխանությունից այս մեղադրանքներ են հնչում, որ ոչ թե իշխանափոխություն են ուզում, այլ ընդդիմափոխություն։ Իրավունք ունեն նմանատիպ ձևակերպումները տեղ գտնել մեր իրականության մեջ, եթե կա դժգոհությունը ներկայիս ուրեմն խորհրդանական ընդդիմության վերաբերյալ եւ դա շատ օբյեկտիվ է, բայց դա չի նշանակում, որ արդարացված է լինելու նաեւ ընդդիմափոխությունը հունիսի 7-ից հետո, հա, տեղի գտած իրականության մեջ եւ հանգիստ կարելի է գնալ արդեն ուրիշ ընդդիմություն աշխատել։ Մենք իրավունք չունենք սայթակելու, ես կարծում եմ սա հատկապես ընդդիմության համար վերջին մարտի հնարավորություն է իսկապես իշխանությունը փոխելու։ Կարելի է դիտարկել որպես այդպես ասած սարդարապատի պայքար։ Վերջին մարտի, որովհետև ոչ մի երաշխիք չկա, թե ինչ զարգացումներ կլինեն Հայաստանի շուրջ։ Եվ եթե այսօրվա իշխանությունը նորից վերարտադրվի հունիսի 7-ից հետո, ես կարծում եմ այդպիսի մեծ սպասումներ չունեմ, որ մենք կկարողանանք էական ազդեցություն թողնել, այո։ Իհարկե մինչև 31 թվականը շատ ջրեր կհոսեն, շատ իրադարձություններ տեղի կունենան, եւ այդ իրադարձությունները որքանով լավը կլինեն Հայաստանի Հանրապետության համար դժվար է կանխատեսել։ Հիմա Փաշինյանը խոսում է, որ խաղաղությունը արդեն իրողություն է, մենք պետք է շոշափենք, զգանք, սովորենք խաղաղության մեջ ապրել։ 2-3 օր առաջ ցեղասպանության հարցին էր անդրադառնում, բառին էր անդրադառնում, ասում էր սովորույթ է դարձել մեզ համար, ամեն ինչը ցեղասպանություն ենք ասում, պետք է նաև այդ բառից մենք ազատագրվենք, բայց երեք տեսանք, որ Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպանն է միջազգային հանրությունից պահանջում, որպեսզի 1918 թվականի դեպքերը ընկալվի որպես ընդունվի որպես հայերի կողմից արված գործողություններ, հետո արդեն արտգործնախարարությունը հայտարարություն արեց այս նույն թեմայով։ Հիմա ինչ տրամաբանություն կա այս ամեն ինչի մեջ, այսինքն ներկայացնել որ խաղաղություն է, բայց այնտեղից այդ պահանջները հնչում են։ Բացատրությունը ո՞րն է։ Այո, տրամաբանությունը հետևյալն է, որ Ադրբեջանում գործում է ազգային եւ ադրբեջանամետ իշխանություն, որը հետևողականորեն սպասարկում է եւ առաջ է տանում ոչ միայն Ադրբեջանի ներսում, այլև միջազգային դաշտում հենց Ադրբեջանի շահերը, իսկ Հայաստանի Հանրապետության ղեկը մի մարդու ձեռքին է, ով ամեն հնարավոր ձևով վնաս է հասցրել Հայաստանին եւ Հայաստանի շահերին եւ այստեղ ցեղասպանություն բառը շահարկման կամ քննարկման առարկա դարձնելը դա ոչ միայն խոսում է, որ նա Հայաստանի Հանրապետության շահերին է վնասում, սա միջազգային եւ համամարտկային հանցագործություն է, երբ որ դու վիճարկում ես քո ազգի ցեղասպանության հանգամանքը, հրաժարվում ես արդարության, այո, եթե հրաժարվում ես արդարության հաստատումից, դու ուղղակի նախադեպ ես ստեղծում այլ ագրեսիվ պետությունների համար, որպեսզի նրանք էլ շատ ազատ եւ հանգիստ ձևով նույն ցեղասպանական գործողությունները իրականացնեն եւ մնան անպատիժ։ Այս գիտակցությունը այս մարդիկ չունեն։ Բացի այն, որ չեն առաջնորդվում Հայաստանի ազգային շահերով եւ այդ շահերը առաջ չեն տանում, այս մարդիկ պարզապես պարտված լինելով ըստ երևույթին նաև սպառնալիքները իրենց գլխին, հա, օրինակ Ադրբեջանի կողմից կախված կամ ինչ որ մի բան գիտի օրինակ Ադրբեջանի նախագահը օրվա Հայաստանի Հանրապետության վարչապետի մասին, գուցե դրա վախի ներքո փորձում են այնպես անել, որպեսզի Հայաստանը իր 100-ամյա պատմության վերջին 100-ամյակի ընթացքում կարևորագույն հայկական հարցից, որը միջազգային եւ համամարտկային նշանակություն ունի, հրաժարվի։ Սա աղետալի երևույթ է եւ այդ աղետալի երևույթը դառնում է նրանց օրակարգի ամենաամուր բաղադրիչը։ Իդեպ ընդդիմությունից ոմանք այդքան համաձայն չեն, ասում են ձեր ասացի հետ, որ վերջին, այսպես ասած, պատերազմն է, նրանք ասում են, որ պետք չէ աշխարհի վերջը չլինելու 26 թվականից հետո դեռ ժամանակ կա, կյանքը շարունակվելու է։ Երբեք աշխարհի վերջը չի, քանի ատոմային ռումբերը մեր գլխին չեն պայթեցրել, սրա մասին չի խոսքը, ես համամիտ չեմ այդ ձևակերպումների հետ։ Ըստ էության, ես չգիտեմ, միտումնավոր թե գիտակի ձևով այն մարդիկ, ովքեր այս օրակարգը նման ձևակերպումներով առաջ են տանում, ըստ էության փորձում են ենթագիտակցության մեջ հասարակության մտցնել, որ դե եթե մենք պարտվենք, մենք մեզ պարտված չենք համարի։ Անընդունելի է։ Միշտ շանս կա,
սակայն դա չի նշանակում, որ այն հնարավորությունը, որը որ այս պահին կա մեր ձեռքի տակ, մենք պետք է մեր ուժերի ամբողջ պահեստազորով չօգտագործենք, հա, այդ հնարավորությունը։ Այսինքն ռեալ այդ շանսը հնարավորությունը Իհարկե ռեալ այդ հնարավորությունը կա, իհարկե պետք չէ գերագնահատել։ ԿՊՆ-ն է խոսում։ Հա, իհարկե պետք չէ գերագնահատել եւ այդպես մեծ սպասումներ ձևավորել հանրության շրջանում, պարզապես հողի վրա պետք է անել ամեն ինչ եւ չպետք է նախապատրաստել մարդկանց։ Այո, ընտրություններից հետո հնարավոր է պայքարի նոր շրջափուլ սկսվի, բայց քանի դու չես հասել այդ օրվան, ընտրությունները տեղի չեն ունեցել եւ դու չունես հստակ արդյունքներ քո առջև դրված, դու չես կարող նախապատրաստել արդեն հաջորդ ընտրություններին։ Իսկ գուցե այդ ընտրությունները չեն լինելու հերթականը, այլ լինելու են արտահերթ, չգիտեմ, 26-ի կեսին, 27-ին, 28-ին, 29-ին, ոչ ոք չունի նման երաշխիքներ։ Հետևաբար եկեք մենք պատրաստվենք մեր ամբողջ ուժերով, ուժերը ներդնելով այս պայմանական մարտը փորձենք հաղթահարել։ Դրանից հետո արդեն, ինչպես ասում են, ընտրությունների հաջորդ օրը արդեն նախապատրաստում են հաջորդ ընտրությունները, կխոսենք հաջորդ օրը։ Բայց Փաշինյանը բավականին լավ պատրաստվել է եւ հնարավոր է որ նա ունի նաեւ սցենարներ, որոնք ժամանակի ընթացքում գործի է դնելու եւ պլան B, պլան 2, պլան 3։ Հիմա այս ամեն ինչին ունի ընդդիմությունը հակազդելու պլաններ։ Կարծում եք մշակած, որովհետև խոսվում է արդեն իսկ, որ որոշ կուսակցությունների թույլ չեն տալու։ Հիմա այս ամեն ինչին, որ խոսվում է այդքան արդյոք մշակված են նաև հակազդեցության մեխանիզմները։ Իհարկե, ես վստահ եմ ավելի քան, որ Նիկոլ Փաշինյանը ամբողջ ադմինիստրատիվ ռեսուրսը օգտագործելով, նաև իրավապահ համակարգը գործի դնելով այդ հնարավոր սցենարները մշակել է եւ իր ձեռքի տակ ունի եւ եթե տեսնեն օրինակ ընդդիմության 2 կամ 3 խոշոր բևեռների վարկանիշը այսպես աճում է, փորձեն գործի դնել կեղտոտ զենքեր քարոզչական, չգիտեմ, իրավապահ համակարգի ներսում այդ ուժերի վրա ինչ որ գործեր կարելով, նույն ընդհանուր միջև ասենք անվանը կպնելով եւ էլ չեմ խոսում քրեական գործերը արտնացնելով, արդեն քնած քրեական գործերը արտնացնելով։ Այս սցենարները ինստիտուցիոնալ ձևով վստահ եմ նրանք նախապատրաստում են։ Արդյոք ընդդիմությունը ունի դրանց պատասխաններ, համենայն դեպս տեղեկություն որպես այդպիսին հստակ ես չունեմ եւ իրականում նախադրյալներն էլ չեմ տեսնում դատելով խանդավառ տրամադրություններից ընդդիմության տարբեր թևերի քարոզարշավի գնալով զրուցելով, հա, այդ մի քիչ պետք է համեստ եւ զուսպ տարվի այդ ամբողջ ընթացքը, որպեսզի մարդկանց սպասումները դե նկատի ունեմ խոսել, որ այ մենք արդեն հաղթել ենք, դա էլ ճիշտ չէ, այո, պետք է խոսել ռեալ, adekvat հնարավորությունների մասին եւ ոչ թե փուչ ինչ որ սպասումներ ձևավորել։ Պայմանավորվածությունները այնպես է, որ ժամանակատված առայժմ թույլ է տալիս, հա, տարբեր դերակատարների եւ բևեռների իրար հետ համագործակցությունների վերաբերյալ պայմանավորվել, բայց այդ ժամանակը առաձգական չէ եւ մենք արդեն կանգնած ենք որոշակի ընտրական process-ների նախաշեմին, որտեղ հստակ պետք է հստակություններ մտցվեն ընտրական ցուցակների վերաբերյալ, տասնյակների, 30-ի եւ նմանատիպ պայմանական եւ պարտադիր ընթացակարգերի վերաբերյալ հետեւաբար բանակցային process-ները արագացնել է պետք, արագ վերակազմակերպվել է պետք եւ սկսել արդեն օֆիցիալ ընտրարշավային պայքարը։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Զրուցում էի Հայ Ակվե ազգային քաղաքացիական միավորման վարչության անդամ Աննա Կոստանյանի հետ։ Շարունակեք մեզ հետևել, կհանդիպենք։